Աղջկաս խոսքերը որևէ առնչություն չունեն իրականության հետ։ Այդ դեպքում ինչպես հասկանում նրա ասածները։ Աղջկս հիվանդ է։ Ծանր հիվանդ է։ Մաման էր եկել։ Ինչ ուղեղը դելի կերել, այն։ Ինքը տանից բանակողացել։ Ես այն գիշեր գալիս էի ձեր սենյակ։ Գալիս էի պատմելու։ Ինչ պատմելու այդ։ Այն ինչ այդքան ուզում էիք լսել։ Կոգնես ինձ Ռոզան։ Ինչ հարցով օգնում, Էլեն ջան։ Սակ ես ու Ռոզան մի որոշ ժամանակով պիտի կորենք այստեղից ու անհետանանք։ Հիմա ինչ գնում ենք, թե չէ։ Հա, հա գնում ենք։ Կույր աշխարհ, այսօր Armenia TV-ի եթերում։